Հավելագրումները արել հեծը դպրոցների վրա եւ ասում է պայուսակներ այդ հավելագրումը։ Մի մոտապես 6 ամսվա ընթացքում 40 թե 50 մարդ ենք անել աշխատանքից դրա համար։ 30 մարդու հետ կապված եղել է ծառայողական քննություն։ Վերադարձվել է ավելի շատ գումար այդ հավելագրումներով պայմանավորված մեր քննության ժամանակ, քան իրենք են արել։ Հիմա չգիտեմ, այս վերջի 4-5 ամիսը աշխատանքային ծանրաբեռնվածությունից ելնելով չեմ ուսումնասիրել, բայց մինչև այդ մեր 6 ամսվա ընթացքում նախորդ տարվա ու իրենց մենք հավելագրում ավելի շատ էինք գտել։ Հավելագրումը լուծելու միակ ճանապարհը էդի սմարթ հաշվիչներն են։ Դնում ես հաշվիչը, հաշվիչը ավտոմատ ցույց է տալի բազային։ Այսինքն դուք պնդում եք, որ առանց հեծի սեփականատերերի իմացությանն են այդ հավելագրումը։ Այսինքն այսօր հավելագրումներ, շատ հավելագրումներ կան։ Այսօր ուրեմն իր իմացությամբ հավելագրում արվում։ Եթե իր իմացությամբ, ուրեմն այդ հավելագրած գումարը գնում է իր տուն։ Դուք տեղյակ չեք եղել, որ Մենք տեղյակ ենք եղել, որ խնդիր կա։ Իհարկե առաջի օրվանից հեծի ձեռքբերումից մենք տեղյակ ենք եղել այդ խնդրի մասին։ Մի քանի անգամ լրագրողների հետ հանդիպման ժամանակ ես էլ եմ նշել, այն ժամանակ, երբ որ կառավարման պրոցեսի մեջ ներգրաված էի։ Ես էլ եմ նշել, որ կա խնդիրներ, մի քանի խնդիրներ կար։ Թեր գրանցում, հավելագրում։ Ինչպես է տեղի ունեցել դա։ Մեկից թեր գրանցել են, մյուսին հավելագրել են։ Հեծը դրանից ոչ մի օգուտ չի ունեցել։ Ունեցել է, թե մեկին թեր գրանցում են, մյուսին հավելագրում են։ Դրա համար գտել ենք սմարթ հաշվիչների համակարգ, որը տարածաշրջանում ունիկալ է։ Ստեղծել ենք գործարան։ Գործարանը այդ սմարթ հաշվիչները մատակարարել է, այս պահին 700,000 մարդ սմարթ հաշվիչներով է ստանում իր էլեկտրականության վճարը։ Այդ պատճառ, այդ դրա արդյունքում կորուստներն են նվազել, հավելագրումներն են։ 300,000 մարդ դեռ սմարթ հաշվիչներով չի ստանում։ Այդ իսկ պատճառով կա հավելագրում։ Գնում ես սմարթ հաշվիչները դնում ես, հավելագրում չի լինում, չես ելնում անպատասխանատու քաղաքական հայտարարություններ անում։ Պարոն Կարապետյան, երեկ նաև